լավ է։ Պարոն Ղուկասյան, որ ընտրվեք, ոնց կտոնեք, մենակ անկեղծ։ Որ ընտրվեք, ոնց կտոնեք։ Ոնց կտոնեմ։ Հա։ Որ ընտրվեմ, ես պասի մեջ եմ, հեչ բան չեմ անելու։ Մինչև պասից դուրս չգամ, պասից դուրս կգամ, ես մեծ մատաղ կանեմ քաղաքում։ Ուրեմն ես 40, 84 թվականից ես պասուծումի մեջ եմ։ Տարվա կեսը պաս է տրված հայոց եկեղեցով։ Ես այդքան տարիներ պասուծումը պահում եմ։ Չորեքշաբթի, ուրբաթ, շաբաթական պասեր, 50-ական պասեր, առաջավորած պասեր, ես այդ բոլորը պահում եմ։ Եւ եկեղեցու տաղավարած տոների, 5 տաղավարած տոներին ես միշտ մատաղ եմ անում եւ բաժանում եմ ժողովրդին, տասնյակ, 20 հատ, հարյուրավոր, 120, այդպես, հասկացար, ժողովրդին, մշտական ամբողջ քաղաքը գիտե։ Պասը կվերջանա, մենք կտոնենք։ Հիմա թե չէ ոչ մի բան, սովորական։ Պարոն Ղուկասյան, մի բան էլ հարցեմ։ Այն որ մենք մեզ 1000 Դու մեղքի մեջ լեննական ես, բարբարով ես խոսում։ Բարբարը գիտեմ։ Բան, այն որ մեզ 1000 մեղքի մեջ է մեղադրում, դրան արդեն սովորել ենք։ Իշխանությունն էլ ենք մենք բերել Նիկոլի, Նիկոլին էլ ենք մենք պահում, մի խոսքով ամեն ինչի մեջ մեղադրել են։ Բայց որ Միքայել Սրբազանն էլ է մեղավոր, պիտի ապաշխարի, դա չհասկացա։ Ուրեմն դու դրա այդտեղ մի մտե, մենք իրար գիտենք շատ լավ, մենք իրար հարգում ենք, միասին մեծացել ենք, ուրեմն այդ թաղն ու մեր թաղը մենք նույնն ենք եղել, մենք իրար հետ մեծացել ենք, եւ ես իրավունք ունեմ այդ խոսքերը ասել։